Բան Քոչարյան, մի երկու հարցի կպատասխանեմ։ Ընդհանրապես երկու։ Շատ լավ, երկու հարց։ Հա, սահմանային իրավիճակի հետ կապված։ Սահմանային իրավիճակը։ Ռուզանա ջան, կնայել ես էլի։ Դու ես արսակուրտի մեջ էր, արսակուրտից եկար ու արդեն երկու բարձրախոսով։ Սահմանային իրավիճակին բան Քոչարյան կանդրադառնակ, պարբերաբար գրակոցներ են հնչում, նաև բնակավայրերի ուղղությամբ ունենք նաև ինչ վնասներ, ապակիապը կոտրվելու, այո։ Ինչպես է սա գնահատում։ Ապակիները կվերանորոգենք և ամեն ինչ կանենք, որպեսզի նման կրակոցները ունենան գնահատվելու հնարավորություն, նույնիսկ նաև ევրոդիտորդների մակարդակով, և հասնենք նրան, որ կրակոցներ չլինեն։ Հիմա կրակոցները անկանոն և անիմաստ և աննպատակ են, շատերը կփորձեն։ Դրա եթե անհրաժեշտ լինի, իհարկե կպատասխանեմ։ Դուք ինչով եք բացատրում այս լարվածությունը, պարոն Քոչարյան։ Հիստերիկ դրսևորումներով։ Անիմաստ, երևի կարող է այնտեղ մյուս կողմում կանգնածները, ասենք թե այդ օրը որոշել են անկանոն կրակներ ուղարկեն մեր բնակավայրի ուղությամբ։ Էդ է շատ է եղել, ոչ մի բանի հետ կապ չունի։ Ապրիլի 5-ի հանդիպման հետ կապ չունի։ Ոչ։ Ոչ։ Պարոն Քոչարյան, դուք տեսնում եք, որ Բաքուն փորձում է տանել էսկալացիայի, այսինքն որպեսի ռազմական գործողություններ։ Ոչ, դեռ չեմ տեսնում։ Պարոն Քոչարյան, իսկ Ադրբեջանի պահվածքը։ Այ երբոր կտեսնենք, կարծում եմ, որ այս հարցերը էլ չեն առաջանա, մենք անցնենք լիարժեք պաշտպանության մեր բնակավայրին։ Հարցեր լուծում այդ դեպքում, եթե չի ուզում ռազմական գործողություններ։ Պարոն Քոչարյան, իսկ Ադրբեջանի ասեցի ոչ խաղաղության գնացող պետության ծերագիրը չի փորձում դիտել։ Ես ձեռագիր չեմ տեսնում, խանգարողները ավելի շատ են և միայն Ադրբեջանը չէ։ Խանգարողները նաև երկրի ներսում կարող է գտնել։ Քոչարյան, ապրիլի 5-ին շատ մեծ սպասումներ էին ձևավորվել Բրյուսելյան հանդիպումից և տնտեսական էր իհարկե օրակարգը, բայց ամեն տնտեսական օրակարգը նաև քաղաքական է։ Արդյոք ինչպես ընդդիմությունն է պնդում, այդ հանդիպումները կրկնում են Ադրբեջանին, Ռուսաստանին, ինչ որ էսկալացիոն երևույթներ։ Դա ընդդիմության ցանկությունն է, իրականում այդպիսի լարվածության օջախ պետքա չլիներ, լարվածության օջախի մասին մենք ավելի շատ ենք խոսում, քան պետք է խոսեն հանդիպումից հետո։ Ինչով է պայմանավորված այդ հիստերիան։ Ազատություն այդքան իրավասություն չունի բոլորին արգելափակի, Տիկեն Ստեփանյան, դե թողեք, ասեցիք երկու հարց, ես արդեն 4 հարցի պատասխանել եմ։ Պարոն Քոչարյան, իսկ ինչ ես խնդրում եմ ներկայացեք ամեն մեկը։ Կենտրոն հերոստանգերությունն է Ղարիբյան։ Պարոն Քոչարյան, ինչ արդյունք են տալիս Եվրամիության դիտորդների արձանագրումները դրական առումով, որովհետև օրինակ ընդդիմախոսները ասում են արձանագրեցին հետո։ Ընդդիմախոսները, որ ասում են հետո, իրանք մոռանում են, որ արձանագրումները մնայուն փաստեր են։ Եվ ցանկացած պահի, երբ որ մենք ունենանք այդ հնարավորությունը, այդ արձանագրումները կօգտագործենք։ Ժամանակին պատկերացնում եք, երբ որ ՄԱԿ-ի բանաձևերը ընդունվում էին, մենք ասում ենք ՄԱԿ-ի բանաձևը, հետո։ Բայց 44 օրյա պատերազմի ընթացքում և հետո պարզ դարձավ, որ մեզ աջակիցներ չկան, որտեղ գոյություն ունեն այդ բանաձևերը։ Հիմա երբ որ մենք ասում ենք խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքները պետքա լինեն անխոչընդոտ, դա նշանակում է, որ այդ արձանագրումները իրանք անելու են իրենց գործը, երբ որ սեղանի շուրջ նստելուց կասեն, գիտեք ինչ, նայեք, մշտադիտարկող մենք գուցե տեխնիկական սարքերով չենք անում, բայց Եվրամիություն արդեն 209-ից ավել դիտորդներ ունի և կարող է ավելացնի։ Եվ այդ ավելացնելու պայմաններում ամեն մի արձանագրում ունի իր արժեքը, որտեղ դա արդեն ձևակերպված փաստեր են, որոնք հաստատվում են հավաքական, ուրեմն փաստարկման միջավայրում։ Պարոն Քոչարյան, Ռուսաստանն ասում է, որ Եվրամիության դիտորդները արդեն վերածվում են նախորդական ուժերի Հայաստանում։ Մի քիչ Ռուսաստանը շատ Տիկին Զախարովան ասել, կարծում եմ Գուրգեն Մելքոնյանը այդ հարցին կպատասխանի։ Պարոն Քոչարյան, պատասխանեք հիմա իմ հարցին, ասացիք հիստերիա է այն, ինչ անում է Ադրբեջանն այսօր սահմանին։ Հիստերիա բառը կարող է շատ կոպիտ եմ ասել, դա գործողություններ են, որը որևէ իմաստ չի արձանագրում, անիմաստ։ Ինչ հարց է ուզում լուծել, եթե ասում եք ռազմական գործողություններ դեր չեք տեսնում։ Ոչ մի հարց, ոչ մի հարց չի լուծում, ընդամենը կրակոցներ են, որը պետք է արգելել նույն դիտորդների, հա, գործողությունների շնորհիվ, որ այդ կրակոցներն էլ չլինեն, որովհետև եթե կրակոց կա, ապա սեղանի շուրջ նստածները չեն կարող իրենց աշխատանքի բուն փուլերին մոտենալ։ Իսկ արամուտքը հնարեց ավալվել։ Ինչպես։ Արեց ավալվել, այդպեսի վերլուծում կա, տեսնում եք։ Գիտեք ինչ, հիմա դուք ասում եք վաղը կարող է պատերազմ լինի, իսկ ասենք դուք պատկերացնում եք, որ
Իսրայելը հրթիռակոցի Իրանի ուրեմն հյուպատոսարանը Սիրիայում։ Դե ո՞ր չեք պատկերացնում։ Հիմա դուք ինձ հարց եք տալիս, կարո՞ղ ծավալվի։ Եթե ծավալվի, ուրեմն կծավալվի, մենք էլ կպաշտպանենք մեր սահմանները։ Հիմա չի ծավալվում, դուք ասում եք, կարո՞ղ է ծավալվի, կարո՞ղ է ծավալվի։ Եթե ծավալվի, ուրիշ ռեժիմա, ռեժիմա գտնվում մեր երկիրը, եթե չի ծավալվում, այլ ռեժիմում։ Պարոն Քոչարյան, իսկ հնարավոր է արևմուտքը կոնկրետ քայլերի գնա պատժամիջոցներ Ադրբեջանի նկատմամբ հաշվի առնելով այս կրակոցները, որը նախորդ է հանդիպանը։ Այս կրակոցների արդյունքում չէ, նույնիսկ 44-օրյա պատերազմի ընթացքում, դրանից առաջ 40-օրյա պատերազմի ընթացքում, դրանից հետո որևէ պատժամիջոց եղել Ադրբեջանի նկատմամբ։ Ոչ, որովհետև ես երբ որ նշեցի Մակի բանաձևերը, վերջինաշով իրավական որոշումները կարող է իրենք անտեսվեն, բայց ինչ որ պահի նրանք նաև շատ լավ աշխատում են, երբ որ դու ի վիճակի ես, օգտվես այդ իրավական միջամտությունից։ Երանգության Տավուշի մարդի ի վերջո սահմանազատումը սկսվելու, մի գերատեսչության ղեկավարն ասում է, այո, մյուսը ասում է, ոչ դեռ այդպես հստակություն չկա, Տավուշի մարդից է սկսվելու սահմանազատումը։ Դուք ես 15 օր ինչով եք զբաղված։ Տամբեր կարծիքներ մեկնա։ Ես իմ կարծիքները հնչեցրել եմ և ամեն ինչ վերաբերվել է պետական սահմանի հաստատմանը, բոլոր գործողությունները բերելու են նրան, երբ որ մենք պետական սահմանի հետ, թեկուզ փոքր հատվածում կարողացանք արձանագրենք, դրանից հետո այդ սահմանագիծը, երբ որ արդեն հաստատվեց, դրա պաշտպանելը դառնում է շատ հեշտ։ Ինչի՞, որովհետև դրանից հետո կանգնեն այն ուժերը, որոնք պատասխանատու են դրա չխախտման համար, սահմանապահ զորքերը։ Հիմա տասեք, որտեղից եք ուզում սկսենք։ Պարզա չէ, որ երբ որ սկսել ենք այդ հատվածից, նշանակում է, ինչ որ միտեղ, ինչ որ փակ սենյակում, պետական անվտանգության ինչ որ մարմին, նայելա, որտեղից է ավելի նպատակահարմար և գտել այդպես, դա կոչվում է գլխավոր շտաբ։ Պարզապես Մհեր Գրիգորյանի գրասենյակը տարածել էր տեղեկատվություն, որտեղ հստակ չի, որ սկսվելու է Տավուշի մարզից սահմանների։ Դե հիմա աշխատանքները սկսված են, այսինքն այն մակամասշտաբով, որ բոլորը քաղաքական մեր ամբողջ ներկապնակը գտնվում է Տավուշի մարզում, ընդ որում խոսում են բաներ, որը չի համապատասխանում իրականությանը։ Գրում են այնտեղ ծառերի տակ, նկարվում են, ասում են Հայաստան իր գյուղերը տվեց, ասում են գյուղերը չենք տալիս, դա անհնար է, դա գյուղ տվողը, դա դառնում է հանցագործ։ Մենք ըստ էության սկսում ենք պետական սահմանի ձևավորման, իրավական ձևավորման գործընթաց։ Պետք է կարողանան ապրել նույն Տավուշի մարզի այդ գյուղերը այդ սահմանը ձևավորելուց հետո։ Սովետական տարիներին անվտանգ էին ապրում։ Ձեր ծնողներին մի հատ հարցնեք այդ կողմով անցնելուց։ Հենց գյուղացիներն են պատմում են, որ անվտանգ չի եղել, անդադար անասուն են գողացել։ Այսօրվա սահմանը, ասենք թե ձեր պատկերացած գնացենքով, այսօրվա հրթիռները այնքան երկար են թռնում եւ թիրախային։ Հիմա վտանգի գնահատումը որտեղ եք տեսնում։ Վտանգի գնահատումը խաղ ապրելու մեջ պետք է լինի։ Եթե դուք կարծում եք, որ սահմանագծելը բերելու է ձեր պատկերացած անվտանգ միջավայրի ստեղծմանը, դա երկար տարիներ է պահանջելու։ Այդ տարիները փոխ վստահությունը վերականգնելու ճանապարհով պետք է լինի։ Այս սահմանամերձ գյուղերը պետք է ոնց որ ապրել են ինչ որ պահ, պետք է կարողանան, բայց ապրեն նաև հետո, բայց մենք պատերազմ ենք անցել, թշնամանքը խորացել է։ Նախկինում այդ գյուղերը իրար հետ եւ առևտուր են արել եւ ապրել են եւ երբ որ սկսեցին կրակել, այդ կրակոցները դարձան շատ ասես թշնամանքի խորացման բան, մարդիկ են մահացել, ընտանիքներ են մահացել, կորցրել են ամեն ինչ։ Հիմա ինչքան կտևի դա, որտեղ սովետական տարիներին համատաբար կարող է ինչ-որ թշնամանք լիներ, բայց դա քիչ էր, որտեղ մեկ ընդհանուր անվտանգային տանիքի տակ էին գտնում, բոլոր 15 հանրապետությունները ունեին մեկ ընդհանուր անվտանգային տարիք, դա կոչվում էր վարշավյան, չէ, մենք դա խախ, որևէ մեկը չէր կարող խախտել դա, խախտելու միանգամից պատժվեր, եւ եթե հիշում եք կալցու ապերացիան, միսը ամեն մեկը յուրովի կարողացան այդ ուժը դեպի իրենց քաշել։ Մենք մի պահ շատ անհաջողությունների մեջ ենք, հետո հաջողությունների մեջ ենք, վերջերս ոսկեպարի այդ մեր ոստիկանների գնդակահարության մասին նկատեցի, որ գլխավոր դատախազի տեղակալ Միշա Գրիգորյանը հարցարուց էր տալի, Վլադիմիր Գրիգորյանն էր դրել այդ նյութը, որտեղ ես նույնիսկ մոռացել էի, որ բանակցությունները ռուսական ուժերի հետ ես եմ արել, որպես ներքին գործերի փոխնախարար, եւ այդ դիակները մենք ստացել ենք մեր հայրենակիցների, ոստիկանության, հա, ծառայակիցների, որոնք նաև գնդակահարվել են ոչ միայն Ադրբեջանի, հա, կրակոցների արդյունքում։ Պարոն
Քոչարյան, Եվրամիությունը այժմ քննարկում է հնարավորությունը խաղաղության մեխանիզմի միջոցով ռազմական օգնություն, ու խոսքը ոչ մահաբեր զինատեսակների մասին է։ Հայաստանի զինված ուժերը ունեն կարիքը ոչ մահաբեր զինատեսակների։ Բոլոր զինատեսակները գնահատել մահաբեր և ոչ մահաբեր պարզապես սխալ է։ Պաշտպանական և ոչ պաշտպանական բնույթի զինատեսակների մասին է։ Բնականաբար մենք հիմա լուծում ենք պաշտպանական, հա, կենտրոնացած ենք պաշտպանական խնդիրների լուծմամբ, դա լինի ինժեներական բնույթի, դա լինի հակաօդային պաշտպանության, և ընդհանրապես հակա բառը մեր պաշտպանական բոլոր խնդիրների լուծածն է, հակաօդայինից սկսած, ռադիոէլեկտրոնային պայքարով վերջացրած։ Այսինքն մեր գործողությունները, մեր ձեռքբերված զինատեսակները կամ ձեռքբերվելիք զինատեսակները միտված են բալանսի, հա, խախտված սպառազինության տարածաշրջանում բալանսի կարգավորմանը, որտեղ դրա խախտումն էր, որ տվեց հակառակորդին հնարավորություն անցնել ռազմական գործողությունների, ընդ որում 1-16 թվականին, իսկ լայնապաշտաբ արդեն 20 թվականին։ Եթե ասում եք երաշխիք չկա, որ ասենք չեն կռվի։ Եվ դուք էլի ուշադիր չեք, ափսոս, որ դուք չունեք հնարավորություն մասնակցեիք մեր փակ քննարկմանը բյուջեի կատարողականի 23 թվականին, որտեղ պաշտպանության նախարարը մանրամասն ներկայացրեց ոչ միայն սպասվելիք պայմանագրերի կատարման, այլ նաև արդեն կնքված պայմանագրերի կատարված լինելուն, որի արդյունքում նաև մեր ընդդիմադիր գործընկերները ուշադիր լսեցին, և ես ափսոսում եմ, որ նրանցից մեկը երկուսը խանգարում է Սրուզանին, մեկ երկուսը նույնիսկ դուրս եկան և ձեր ներկայությամբ ասացին, որ իրենք հուզվել են և իրենց լացը եկել է։ Այո, ես պատասխանեցի, որ կարելի էր հուզվել նաև այն կատարված աշխատանքի ծավալը լսելուց հետո, որով պետք է նաև արդեն վստահություն ձեռք բերես, որ երկիրը պարապնստած չի, բայց այնքան ուրախացա, որ վերջերս ադրբեջանցիները ինչ-որ դիրքից նկարել էին մեր ինժեներական դիրքերը, և շատ լավ համատության մեջ ինչ-որ մեկը, կարող ձեր բլոգեր ընկերներից որևէ մեկը, չգիտեմ, երկու բան էր դրել, Սերյան Օհանյանի «Բանգա Բուդուլկեկը» և 18 թվականից հետո մեր ինժեներական կառույցների տարբերությունը, և այդպիսի մի բան Ղարաբաղում մինչև լայնածավալ պատերազմը սկսել եմ, այդպիսի դիրք կահավորել է վել, և ընդեղ մենք ոչ միայն զոհ չունեցանք, մենք վիրավոր էլ չունեցանք, և ես կարծում եմ, եթե մեր զինված ուժերը իր բարեփոխումների ծավալը շարունակական դարձնի անշրջելի և հասնենք այն նպատակին, որ ոչ միայն բալանսը կվերականգնվի, այլ նաև բանակում ծառայողները կունենան այդ ամենը տնօրինելու հմտություններ, իսկ դրան միտված են նաև բազմաթիվ այլ ծրագրեր, որոնք ամրագրվում են նաև ազգային ժողովում համապատասխան օրենսդրական բազան ստեղծելով։ Ուզում ասեմ, ես չեմ ուզում թերա գնահատեմ հակառակորդի ցանկությունները և նպատակները, բայց ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորս մի բանում գիտակցենք, որ մեր պաշտպանության հիմնական խնդրի լուծումը գտնվում է Հայաստանի պետության ձեռքում և մեր յուրաքանչյուրի քաղաքացու մասնակցության շնորհիվ։ Շնորհակալություն։